Ողջույն, Նարինեկ Իրակոսյանի աշխարհը YouTube-յան ալիքի հետևող արգելի բարեկամներ։ Խորհրդանշական կարելի ասել պատկերից սկսեմ Արցախի մնացորդներն ու Հայաստանը իսկապես այն վիճակում են, որ այսենց տարուբերվում են օդից կախված վիճակում, ինչպես մեկը, որի անունը Արժանի չէ, այստեղ հնչեցնելու մանավանդ մեր երկու սուրբ դրոշների ներկայությամբ մի խոսքով չանցնենք, բայց դրա համար չէի միացել, ուզում էի ձեզ հետ, ուզում էի, որ իմ հետ մի քիչ քայլեք մեր այս հայտնի զբոսայգով, որին շատերը Պապլավուկի զբոսայգի են ասում, բայց ինքը ընդհանուր, ինչքան գիտեմ, Օղակաձևի մեջ է մտնում։ Այ հետաքրքիր է, որ այգում շների մուտքը միայն կապով, հիմա կենդանասերները կասեն, «Ա, շան այսպիսի նկարը բանը, այսպես ասած, վարկաբեկում է շներին և այլն»։ Համաձայն Երևան քաղաքի, արես Երևան քաղաք արտահայտությունից վատանը, ոնց որ Երևան գյուղ էլ կա, Երևանի հավաքանու H312 որոշման այգում շների մուտքը միայն կապով, ծառուղին դատարկ է, դժվար չէ դա նկատել։ Օ, Ահավասիկ Արարատյան կոկորդիլոս, գիտեք, սա այսպիսի թրչուն է, կհիշեք իհարկե, Մարթա մեկը ասում էր ձենց թրչուն կա, չէ, կոկորդիլոս, այս սա զուտ Արարատյան է, տնաշները հենց բանալեցին, որ այս կոնկրետ կոկորդիլոսի երախը բաց է մնացել, ատամներն էլ թափվել են, զարմացած է, որ ուր են Արարատյան մյուս կոկորդիլոսները, ասել իր լողավազանը։ Լավ, դա էլ ասած հումորի կարգով, դուրք տալով երբեմնի սովորությանը, այսպես եկեք միասին քայլելով գնանք, այստեղ իհարկե ատրակցիոններ կան, կարուսելներ, բնականաբար մինուս 7 կամ մինուս 10 երեխաների համար էլի, այստեղ ակնհայտորեն մադագասկարյան մոտիվներով են, չնայած մի քիչ այդքան էլ նման չեն պատկերված հերոսները, այն մեկը Սիմբան է, ոնց որ թե ընձուղտներ մելանխոլիկ հայացքով, ոնց որ Չիպի Դեյլի հերոսներ, մի խոսքով կարուսելներ են։ Դե հիմա սեզոնն էլ էսպես ասած դեռ չի սկսվել, որ աշխուժություն լինի, երբն էլ ճիշտնա սյուժետ եղանակն է, ոչ էլ այդ տրամադրությունը կա։ Ես ճիշտնա ուզում էին, այդտեղ վիշապի քար կար, այդ վիշապա քարն էի փնտրում, այս երեխեքի խաղալու խաղահրապարակներ, ավազով, բանով, օ, փիղ, ոնց որ թե աֆրիկյան։ Ուստեղ է գտնվում, գիտեք, ուր ա վիշապը, վիշապաքարը, առանց ստեղ էր, ոնց որ այստեղ պետինին էր, կամ ես եմ շփոթում, գուցե կամ էլ չէ, ես էլ հայտնի Պապլավուկը, որի անունը Առագաստ է, բայց բոլորը Պապլավուկ են ասում, պարզ է, հլա դեր ջուրը լցնելու ժամանակն էլ չի, այսպես շարունակենք մեր ընթացքը, այստեղ արագ սննդի պոպկորն վելու տեղ կա, օ, պոլիս, պոլիսմեն, չէ, ով չան, չեմ տեսնում այդ վիշապին, դատարկ նստարաններ, ասես հարբած է դատարկ ծառուղին, անհոգ խշում է, գիշերվա միգում լոկի մուշացած ստվերն է հողին, ուրվականակերպ պատկերներ դաջում,
Գնանք հատ մեր Չիլանին ողջունենք Այս այգին լավ զբոս այգի է սերունդների ուսանողություն է ուսանողական տարիներ են անցել այս այգում Հա Օ վիշապին գտանք ոնց որ թե տեղափոխել են բայց այս մեկն էլ չեմ հիշում ես այս մի վիշապին ես տնկել են այստեղ ոնց հասկացա Այսա տեսնում եք Այսա վիշապը Բայց արդյոք սա այն նույն վիշապներ, որ առաջ դրված էր ուրիշ տեղ, կարող է Մի գուցե, ես հիմա հստակ չեմ հիշում Այդ վիշապի գույնը և տեսքը Վիշապակարերը, եթե չեմ սխալվում Գեղարքունիքի, Սևանա լճի շրջակա լեռներում էին գտել, հետո ժամանակին վերել էին տեղադրել էին այստեղ Երևանի զբոսայգիներում շատ կրծ-կրծորվեց այգին ժամանակի ընթացքում այստեղ սրճարան կառուցվեց ժուքարի տեղում հանրային պապլավոկը առագաստվեց այդ ոնց որ այստեղ էլ դեռ ոչ բան չի սկսվել դե ատրակցիոններ բաներ այն ամեն ժամանակ իր հովերը բերեց ահա ատել Սլավիկ Չիլյանին բարևենք Իսկ սանդուղքով սադապ է, երազներում հոգնատանչ, մանգլցում են ու մերնում, աշխարի ողջ խելագարները լուս է, Չիլո, Սլավիկ, Չիլոյան, Չիլոյան, Սլավիկ, ապարան, նիգ ապարան հայրենակցական միության կողմից, շարունակենք մեր զբոսանքը, գարնանային կամ նախագարնանային Երևանով ծառերին արդեն ողբոջները նկատվում են ես փոփոխական մարտյան եղանակ է դե մարտի վերջն է վերջը երի որոշ ժամանակ անց ջուր էլ կլցնեն այստեղ օ կողպեքների առասպելով դե գիտեք սա ինչ նշանակում այդ հայտնի բանը առասպել որ կողպեքները սերը կողպում են այդ կողպեքի նման այսպես կողպված է մնում տարբեր տեղերում կա ինչ-որ մեկը լեգենդը բանը արել կամուրջ կա ամբողջ այդ թեմայով ինչ-որ նոր արձան է շունիկի կամ շան ընտեղ գիտեք դիմացը ուղիղ կենտրոնով հոլոքոստի և եղերնի զոհերի նվիրված հուշարձանն է իսկ սա ինչ արձան է եկեք նայենք միասին շուն է երբի այս զբոսայգում միակ առանց կապի շուն է տակ հայկական գամպեր երևանի հիմնադրման 2800 ամյակին նվիրատվությամբ ամստերդամի Սուրբ Գրիգոր Նարեկացի հիմնադրամի քանդակագործ ես կզարմանայի որ Լևոն Թոքմաջյանը չլիներ Լևոն Թոքմաջյան 23 օգոստոսի 2018 թիվ թվագրված այն ժամանակ երբ Հայաստանում դեռ կյանք կար devoted to the 2800th anniversary of the foundation of Yerevan
donation from St. Gregor Narekatsi Fund of Amsterdam, sculptor Levon Tokmarjan. This is my Haikakan Gamper. Մեծահոգություն, նվիրվածություն, արժանապատվություն, խիզախություն։ Դե ինչ սրտանց մաղթում եմ, որ հայկական գամփրին վերագրվող թվարկված հատկանիշները գոնե որոշ չափով համապատասխանեն նաև հայ հասարակության ներկայացուցիչներին։ Գամփր ինչ էր խիզախություն, արժանապատվություն, նվիրվածություն, մեծահոգություն, անձնազոհություն, հավատարմություն, հատկանիշներ, որ բացակայում են քաջնազարական իշխանության թե հավաքականության մեջ, թե ովշեմ դավ չեղեմ, չիլնում չեղվել, ժողորջան, իշխանական խմբակության որոշ ներկայացուցիչներ, դատարկ տակառների տեսքով, տակ, ապրել չմոռանալ հայ և հրեա ժողովուրդների եղեռնի զոհերի հիշատակին, դա, մա արդեն մոտեցանք Տերյան փողոցի հատվածին, ինչ այդ Մոսկովյանի ավելի մոտիկ հատվածով էինք շրջում, այստեղ է նաև հեռվում կտեսնեք հայտնի ձեռքերի խորհրդանշական արձանը, մի ամբողջ պատմություն կա այդ արձանի հետ կապված, թե ինչպես են մերոք տեսել, տակ, Նուշիկյան ասոցիացիա, այգին խնամվում է Նուշիկյան ասոցիացիա ՍՊ-ի կողմից, այգին հսկվում է տեսախցիկներով, շպտացեք ձեզ են բանից նրան, նկարում են, մի թե վերջին պոետն ես դու, վերջին երգիչն այս երգի, մահն է արդյոք, թե ինչ ես պատել չքնախ Նայիրի, մա Վահան Տերյան ջան, հնենց բան չարին, որ վիզտ չմնա այդ ավտանը, այդ ոչ ինչ, Բաբելոնն է եղել մեր թշնամինը, Ախոյանն է, անցել կորել է չկա քարը քարի վրա, եգիպտական բուրգերը փոշիկը դառնան, կհառնես երկիրին, կներեք բանը, անգիրը չեմ հիշում, բայց չեմ էլ ուզում հիմա այդ բաներն ասել, ասելու տեղ չեն թողել, Իսահակյան Տերյան Խաչմերուկ, շատ հոգեհարազատ վայր, մի ժամանակ այն անկյունից էր իմ հայրենի քաղաքի միկրոավտոբուսը շարժվում, այս Նարեկ Սարգսյանի տնկած շենքերից է, ես է շենք հետ, այդպես է լեզու չգտա, գրամադինան տնգեցին ես անկյան վրա, բե, եսին, անկապ ընկարցքով, ո, Արմեն Պրեսի շենքը, եվ ոչ նայն Արմեն Պրեսի, նախկին էլ, իմ Արմեն Պրեսն ուրիշ տեղ են տարել, բայց տարբեր լրատվական գործակալություններ կան, եվ ահա, իսկ այս ես ույղուրամոնղոլական վրանային ճարտարապետության նմուշները
իվերջո տնկվեցին այդ հատվածում եղած կանաչ գոտու տեղում, որի համար շատ համար պայքար գնաց եւ ամոթ չլինի ասել, անհամեստություն չլինի ասելը, Նարնե Կիրակոսյանը անձամբ մեծ ջանքեր ներդրեց, որպեսի այս անճաշակությունը այստեղ չտնկվի եւ կանաչ գոտին մնա կանաչ գոտի, բայց երբ որ Նարնեն դադարեց այս շենքում աշխատել, դրանից 1-2 տարի անց ի վերջո առնետները կերան կանաչ տարածքը եւ տնկեցին, ահա մանտեղ ինչ որ ռեստորան է, որտեղ բնականաբար ես երբեք մուտքից ներս էլ չեմ մտնի, սկզբունքի հարց է, ինչ ասեմ, ով որ դա տնկելա թող հաջորդ բանը իր ամբողջ կյանքում ինչ տնկի երբեք չկպնի թող չորանա, որտեվ աչքածակության բանը էլի հուշարձանը հետ էլ, ինչպես որ մենակ բանաստեղծների հուշարձաններ չեն, ես էլ հայտնի սրճարանն է երբեմնի զուգարանի տարածքում տեղադրված, ես էլ հետաքրքիր պատմություն, այն ձեռքերը, ուրեմն կա լեգենդ, որ ձեռքերը որ գրել են Իտալիայից են գրել էլի, կարերա եթե չեմ սխալվում քաղաքի հետ բարեկամության բանով է, այդ ձեռքերը հայտնվել է ստեղ Երևանում, այսպես քաղաքների բարեկամության բանի վրա, բայց այդ ձեռքերի պատմությունը հետաքրքիր է նրանով, որ այդ քաղաքում մերձակայք ունի արխիվ մրամրի մարմարի հանք կա աղտում արին նախատեսված տեղով անցան, ճիշտ ասած դան էր, ես Երևանի խորհրդանիշներից մեկն է դարձել, շատ գեղեցիկ է, չէ, բարեկամության ձեռքեր, հայ եւ իտալացի ժողովուրդների բարեկամությունը խորհրդանշող հուշարձան 1967 թիվ, բայց մի քիչ շատ կարճ էր գրած, գնամ մոտիկից էլի կարդամ, այնտեղ ավելի կոնկրետացրած է, այ հիմա Երևանին Կարարայից, Կարերայի ասում, կներեք Կարարայից, Կարարա ալլա ինչ ցիտատ Երևան 67 թիվ, հա հիմա ձերքերի պատմությունը, ուրեմն մերում որ Երևանի պատվիրակությունը Հայաստանի միջի, որ գնում են այդ քաղաքը Կարարա Իտալիա, դա գնում են այդ մերձակա քարանքում, ուրեմն արդեն ձերքեր են լինում քանդակված, կարծեմ Հիսուսի ձերքերի բանն է, էլի ասենք Հիսուս Քրիստոսի արցանի համար պիտի լիներ, բայց որը հետագայում ով որ պիտի աներ չի ստացվել, թե ծրագրերը փոխվել են, մերոնք ես ձերքերը վերցրել են, այդ սովետական միություն բան չեն կարասեն Հիսուսի ձեռքեր, ես իմիջ ու կտեսնեք, այ տեսեք որ աջ ձեռքի մատների դիրքը ձեզ հուշում է հայտնի որ խաչեր խաչելության, հա խաչակնկման ժամանակ որ անում են, այ այդ պատկերը ունի, այ տեսեք, ահա վերջում մերոնք բերում են եւ շատ գեղեցիկ կոմպոզիցիան, շատ այսպես գեղարվեստական ձևով անում են եւ մի ձեռքը կպցնելով մյուսին, դա նաեւ խորհրդանշական է, բա ընկերներ ջան, դեթել այդ ձեռքերի մասին, իհարկե ում հետաքրքրեց կարող է որոնել, գտնել, տեսնել, ավելի այսպես ասած լիարժեք տեղեկությունը կարդալ,
Դե այս մասերին եւս շատ հոգեհարազատ են, որտեւ իմ երիտասարդությունը երիտասարդական տարիները ուսանողական նույնպես իհարկե այս հատվածներում են անցել։ Ես հիշում եմ, որ բանի երիտասարդականի անցումի տակ այդ սրճարան կար, այնտեղ լավ բան էին տալիս, բիսկվիտային ինչ որ կամ օրեղեն էին տալիս։ Լավ, այս անգամ էլ կանոններով անցնենք փողոցը։ Ահա, սրճանոց, Coffee and More Hot and Cold, այս ժամանակին ասավ է cold խմում, happiness, ծաղկավաճառ, ոճային ծաղկավաճառ տեղի։ Տեսա խցիկներ, վարկեր, շրջագայեցինք, պտտվեցինք, հուսով եմ անհետաքրքիր չէր, մի փոքր Երևանից կարծես թե դարձել եմ ես տուն, ամեն առաջխանն է կրկին, նորից դու իմ տեղը նստում, անում է Սիլիկը, մանում հեքիաթ ես ասում, մանում ես անվերջ ու արագ, սիրում եմ պարսկա քոլեզում, հատներդ մաշված վարակ, նայում եմ ինչ է որ անզոր, գլուխս ծնկիտ է թեքվում, նորից ես մանուկ եմ այսօր, դրախտ է նորից իմ հոգում, ես մի խառնեք ձեր վայրի արջի ծղերին, մեր երկիրը ավերված, բայց սուրբ է երին, մի օրինակ հասարակ բան ասեմ, էլ ես տիպիկ հայկական որմնաքանդակային մշակույթով ստեղծված հուշարձանը, աղբյուրը, լավ չեն մտածի, մեկ բերել է հետև ցուցանակ ատնք է, ինչ-որ ռեստորանի ցուցանակ, այստե ես փողոցն անդեղ էն փողոցն է, լավ մի հատ ես դիրքից չեք նայ, որ ցուցանակը ընկնում այդ կադր բանի, տեսադաշտում է հայտնվում ու բանելան, կոտրում է պատկերը, կարել էր չէ ինչ-որ մի քիչ քթածակ դրսևորել, առավել եվս ասում մեր մոտ քթածակ որտեղ է դրսևորվում, որտեղ դրսևորվի, ավերջության նշաններ, խաղողի որդեր, խոյեր, ըստ տապանաքարային մոտիվներով արված, տեսեք, ձիավոր, նախշեր, բան, հա, ժամանակին այդ ձև տապանաքարեր արել են ու շատ կան, էլի, դա տարբեր միջնադարյան գերեզմանոցներում պահպանված երիտասարդ գիտնական էլ կա, Արեգ Շատյան ուսումնասիրում է, մի քանի տերևա բողբոջ ցուստամ, այդ ուրախ կամ կյանքի շարունակության նոտայի վրա էլ գուցե իրար հաջողություն ասենք, ահա, 2021 թվականի մարտյան տերևաբողբոջները, երեկոյան արևի շողքերի ներքո, մի քիչ բանաստեղծական ստացվեց, մի քիչ քաղաքականացված, դառնաց դրա չէր էլ կարող լինել, Գամբար ջան, հետաքրքիր է, որ դարձանը չի ենթարկվում Երևան քաղաքի ավականու 312 որոշմանը, ինդա հեռվում տեսնում եք ավերջության հասկը, ոսկե հասկը, ա
Այդ էլ վիշապի տեղափոխության բանը չհասկացա։ Եվ մտածել եմ, որ իրեն ավելի ճիշտ է այսպես տնկել։ Չգիտեմ, թող մասնագետները ասեն։ Ո՞, այս մեկ արդեն լրիվ տերևները կուսան են։ Եկանք այնտեղ, այն կետը, որտեղից էլ սկսել էինք։ Որը սկզբից մտա է, որոշ շնասերներ, շնատերեր իրենց Չորքոտանի բարեկամների հետ զբոսնում էին արհեստական լճակի տեղում։ Այն ժողովուրդ ջան, ցտեսություն։ Աշխատեք չկորցնել ոգու կորովը, մի հուսահատվեք, ինչքան կարող եք, դիմացեք, մենք դեռ պիտի ապրենք ու վերապրենք։ Yeah. Այս պարաններն է կախվողի են սպասում, թրվրալու համար իհարկե։ Ցտեսություն։